Լեռնային Ղարաբաղի եղնիկներ կոչվող զորամասում տեղի ունեցած դեպքից, որի հետևանքով մահացավ ժամկետային զինծառայող Աղասի Աբրահամյանը, մեկ ամիս է անցել։ Աղասիի հայրը Գեղամ Աբրահամյանն, ով այս գործով տուժողի իրավահաջորդն է, արդեն ստացել է որդու դիակի դատաբժշկական փորձաքննության արդյունքները։ Համաձայն դրանց, 18-ամյա զինվորի մահը վրա է հասել գլխուղեղի կենսականորեն կարևորագույն ֆունկցիաների սուր խանգարումից փակ բուտ գանգուղեղային վնասվածք ստանալու հետևանքով, որն էլ հանդիսանում է նրա մահվան ուղակի պատճառը։ Աղասիի հայրն ընդհանուր առմամբ համաձայնելով դատաբժշկական փորձաքննության հետ որոշակի նկատառումներ է ներկայացնում։ Օրինակ ականջի պոկված մասը չեն արձանագրել, այնտեղ դանակի հարված կա, դա չեն արձանագրել, կողքից դանակի ծակ կա, դա չի արձանագրել։ Զինվորի հայրը գտնում է, որ որդու մահվան մեջ մեղավոր են ոչ միայն կալանավորված 4 հոգին, այլև շատերը։ Նա ասում է, թե որդուն մի հոգին չէր կարող այնքան ծեծել, որ մահվան հասցներ։ Ես չչափազանցնեմ։ Տեսնելով, ասենք, այդ վահեի ֆիզիկական տվյալները, ով ավահեն, այդ վահեն զինծառայողը, դրա ֆիզիկական տվյալները տեսնելով, ես ահագին ու այս համոզված եմ, որ ելի մենակով կյանքում չէր կարա Աղասին ծեծեր, որտեվ Աղասին առաջինը ինքը սպորտով զբաղված երեխա էր, ֆիզիկական տվյալները շատ նորմալ էին, ուժը տեղներ ինքը հաստատ չէր կարա ծեծեր մենակով։ Հարազատները շարունակում են պնդել, որ տղային ծեծելով սպանել են ու քրեական գործ պետք է հարուցվեր սպանության հատկանիշներով։ Մինչդեռ նախաքննական մարմինը, որ անցած ամսվա ընթացքում կալանավորել է 4 հոգու, նրանց նկատմամբ մեղադրանք է առաջադրել տարբեր հոդվածներով։ Կալանավորված 3 սպաների նկատմամբ մեղադրանք է առաջադրված իշխանության չարաշահման, իշխանազանցության կամ անգործության համար։ Ժամկետային զինծառայողի նկատմամբ էլ քրեական գործ է հարուցված մեկ այլ զինծառայողների փոխհարաբերությունների կանոնագրքային կանոնները խախտելու համար, որն արտահայտվել է անձի պատիվն ու արժանապատվությունը ստորացնելով, նրան ծաղրուծանակի ենթարկելով կամ հալածելով կամ զուգորդվել է բռնություն գործադրելով հոդվածով։ Կալանավորվածների շարքում են բուշկետի սպաները, որոնք ըստ զինվորի հոր, որդուն 10 ժամից ավելի պահելով բուշկետում օգնություն չեն ցուցաբերել։ Իրանք առաջի օգնություն ցույց չեն տա։ Այդտեղ է հիմա, այստեղ շատ հասկանալի ինչ-որ մոմենտներ կա, ու դաժե իրանք սկզբում չեն էլ զգուշացել բուշկետի ծառայության պետին, որ այս կարգի հիվանդ են ընդունել։ Ժամը 2-ի կողմերը նորյան զգուշացել են բուշկետի ծառայության պետին, ու ասենք ինձ թվում է, նրանք ինչ-որ մի բան նրանց ստիպել է, ինչ-որ մի բան նրանց չի թողել, որ ասեն նրանք։ Այդ առավոտյան ժամը 6-ին տեղափոխել են բուշկետ, ու տենց լրիվ անտերության մատնելով ժամ 2-ին 2-ից շուտ բուշկետի ծառայության պետն է եկել, իրան ասում են, թե խոսակցություններ կա, տենց ասում են, թե ներկայացրել են, որ Սաշկա վատալում երեխեն, այն էլ հարցակվել երեխուրա, որտեղ երեխեն մի շաբաթ դրանից առաջ, մի շաբաթ երեխեն աշկի բոլգոտն ու պայճանով պարկած է եղել դե։ Սանք էլ մտածել են երեխեն էլի Սաշկավատան։ Այդ այսինքը դիտավորյալ իր։ Հա, վիանի երեխեն, բայց ես զարմանում եմ, այդ պահին երեխու արտակին տեսքը ոնց իրանք չեն նայ։ Սա ոչ սպանություն, ես էսի ոչ վայրագություն կարամ ասեմ, էսի ես մենակ մի բան կարամ ասեմ, ես իմ տղային չեմ ուղարկել բանակ, ուղարկել եմ սպանդանոց։ Աղասի Աբրահամյանի գործով նախաքնությունը շարունակվում է, նախաքնական մարմինը չի բացառում, որ նոր ձերբակալություններ կլինեն։